Արուսը Տիգրանյան, այս տարի չէ, բարսը չեմ ասում։ Արուսը Տիգրանյան տվելած հերթիկ, որտեղ գրած է իրանց երեխայի սեռը, ու իրանք ամուսնու հետ չգիտեն ինչ է գրած։ Ես հիմա իմանում եմ, բայց պետք է Արուսին չասեմ։ Ես հետո կհասկանամ իր ենթադրությունը ճիշտ է թե չէ։ Երեխայի սեռը։ Ահ, ահ, լուրջ արդասեց, ջան, վայ իմ էլն եմ սրտին, ահ, ինչ ա, ես պտի ասեմ, չիշտ ես միշատորդից, Արուս ասեց աղջիկ, ես գնեմ, որ աղջիկ ա, ես անսիրտ չեմ, ուղակի պետք է ռեակցիա չտամ, որ չասեմ, ինչ ա, ապտեն տվել ես աղջատորդ, ահ, Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։